Որպես պետական եկամուտների կոմիտեի մակսանեկության դեմ պայքարի վարչության Շիրակի տարածաշրջանային բաժնի Բավրայի բաժանմունքի աշխատակիցները հյուսիսային մաքսատուն վարչության Բավրայի մաքսային կետ բաժնի աշխատակիցների հետ համատեղ մաքսային հսկողության են ենթարկել Վրաստանից Հայաստանի Հանրապետություն ժամանած Ռուսաստանի դաշտության գրանցում ունեցող պետհամարանիշներով մարդատար ավտոմեքենան։ Ծնման արդյունքում պարզվել է, որ ավտոմեքենան փաստացի տեղափոխող սեփականատիրոջ լիազոր անձի կողմից Ռուսաստանի սահմանային անցակետում լրացված ուղևորային մաքսային հայտարարագիրը հանդիսանում է հին ձևանմուշ և չի համապատասխանում Ռուսաստանի դաշնության գործող օրենսդրությամբ սահմանված ձևաթղթին։ Պարզվել է նաև, որ տրանսպորտային միջոցի տարբեր հատվածներում առկա չեն եղել նախատեսված նույնականացման համարի գործարանային համապատասխան պիտակավորումը։ Մաքսանենգության դեմ պայքարի վարչության աշխատակիցների կողմից օպերատիվ կապ է հաստատվել ինչպես Ռուսաստանի դաշնության մաքսային ծառայության գործընկերների, այնպես էլ Վրաստանի մաքսային ծառայության գործընկերների հետ, և բանավոր կերպով ստացվել է տեղեկատվություն առ այն, որ վերոնշյալ տրանսպորտային միջոցի իրականում ներմուծվել է Վրաստան Թուրքիայի Հանրապետությունից չեխական պետհամարանիշով։ Իսկ Ռուսաստանի դաշնության վերին լարսի անցակետում նման համարով ուղևորային հայտարարգիր չի լրացվել։ Այսինքն՝ տվյալ մեքենան վարող քաղաքացին տրանսպորտային միջոցը Հայաստանի Հանրապետության պետական սահմանով տեղափոխելիս ԱՓՈ-ությամբ օգտագործել է մաքսային և այլ փաստաթղթեր, իսկ տրանսպորտային միջոցը չի ունեցել ԵԱՏՄ ապրանքի կարգավիճակ։ Փաստի առթիվ Հայաստանի Հանրապետության մաքսային կարգավորման մասին օրենքի 319-րդ հոդվածի իրավախախտման հատկանիշներով, այն է, Հայաստանի Հանրապետության պետական սահմանով ապրանքների և տրանսպորտային միջոցների տեղափոխումը մաքսային և այլ փաստաթղթերը կամ մաքսային նույնականացման միջոցները ԽԱՓՕ-ությամբ օգտագործելով նախապատրաստվել են նյութեր, որոնք տրամադրվել են պետ իրավաբանական վարչություն։ Միաժամանակ իրավախախտումը հայտնաբերելուց հետո իրականացվել է ուսումնասիրություն վերոնշյալ տրանսպորտային միջոցի և դրա սեփականատիրոջ սահմանահատումների մասով։ Հավաքագրվել են նմանօրինակ հնարավոր խախտումներ պարունակող դեպքերի ամփոփ տվյալներ Հայաստանի Հանրապետության սահմանային կետերով ներմուծված 11 տրանսպորտային միջոցի մասով, որոնց վերաբերյալ ինչպես Ռուսաստանի դաշնային, այնպես էլ Վրաստանի Հանրապետության մաքսային ծառայություններին ուղարկվել են համապատասխան հարցումներ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։